Շաքիրը և Շաքիրեթը Կիրգիզական հեքիաթ Վաղուց շատ վաղուց Կիրգիզական Օշ քաղաքում լինում է մի խան։ Քաղաքի և շրջակա բոլոր ղշլաղտերի բնակիչները ենթարկվում են նրան։ Այդ խանի կինը ունենում է 3 երեխա, 2 տղա և մի աղջիկ, և շատ շուտով էլ այդ կինը մահանում է։ Խանի մեծ որդու անունը լինում է Շաքիր, իսկ փոքրինը Շաքիրեթ։ Տղաները սովորում են Մոլդոյի մոտ, որը հայտնի էր իր իմաստությամբ։ Իսկ աղջկան, որ եղած-չեղած 3 տարեկան էր, խանը մի պառավի խնամքին է հանձնում։ Երբ լրանում է կնոջ մահվան 1 տարին, խանը ճոխ հոգեհաց է տալիս ու ամուսնանում հարևան բայի աղջկա հետ։ Նոր կինը շատ ջահել է լինում, շատ գեղեցիկ ու դրա հետ էլ շատ խորամանկ։ Քիչ ժամանակ է անցնում և նա ամուսնուն իրեն է ենթարկում։ Տղաները շարունակում են սովորել։ Նրանք Մոլդոյի մոտ նույնիսկ կախարդել են սովորում։ Շաքիրը սկսում է հասկանալ օձի լեզուն, իսկ Շաքիրետը կարողանում է ջրի հետ խոսել։ Եղբայրները համեստ տղաներ էին, հարգում էին մեծերին, իսկ փոքրերին միշտ օգնում։ Բոլորը նրանց շատ էին սիրում։ Խանի կնոջը Շաքիրը շատ է դուր գալիս։ Տղան արդեն 16 տարեկան է լինում։ Ամեն անգամ, երբ տանը մարդ չի լինում, նա պինդ գրկում է տղային ու համբուրում։ Մի օր էլ նա տղային տանում է այգու խորքը և ասում. «Արի, սրտաբաց խոսենք։ Քո հայրը ծեր ու հիմար մարդ է։ Ժողովուրդը նրան չի հարգում։ Ամբողջ իշխանությունը հիմա իմ ձեռքին է։ Ես նրան կթունավորեմ և դու խան կդառնաս։ Եթե իմ ասածները անես, կիշխես ժողովրդին և գործերդ շատ լավ կընթանան»։ Այս ասելիս կնոջ աչքերը այրվում են, գեղեցիկ դեմքը կարմրում է, ամբողջ մարմնով դողում է։ Նա գրկում է տղային, որ համբուրի։ Տղան գլուխը կորցնում է և չի իմանում ինչ անի։ Եվ իր համար էլ անսպասելի նա հարվածում է գեղեցկուհու դեմքին։ Հարվածից առջևի 2 ատամները կոտրվում են և քթից արյուն է հոսում։ Նա գունատվում է, սպառնալից նայում է տղային ու կատաղած ֆշշացնում. «Շատ լավ, դու հիմա քո հալը կտեսնես»։ Հետո անմիջապես վազում է ամուսնու մոտ ու ասում. «Ոչ թե այսօր, այլ հենց հիմա գնա ու Շաքիրին սպանիր, կամ էլ ինձ սպանիր»։ Իսկ ինչ է պատահել, հարցնում է ամուսինը ոչինչ չհասկանալով։ «Անեծք քո որդուն, 1000 անեծք։ Ես միշտ էլ զգում էի, որ քեզ չի սիրում։ Որդիդ քո սիրած որդիդ ինձ ինչ ասի, որ լավ լինի։ Գնա, ասում է, գնա ու թունավորիր իմ հիմար հորը և ամուսնացիր ինձ հետ»։ «Անամոթ սրիկա», պատասխանեցի նրան, «ոնց ես համարձակվում ինձ այդպիսի առաջարկություն անել»։ Նա էլ բարկացավ ու բռունցքով դեմքիս հարվածեց։ Ահա, ատամներս ջարդեց, քիթս էլ ամբողջությամբ արյուն լվի կարեց։ Հիմա ասա ինձ, թույն խմեմ, թե դու կսպանես քո որդուն, որ կարողանանք իրար հետ հաշտ ու խաղաղ ապրել։ Խանը շատ է կատաղում կնոջ խոսքերից, ձայն է տալիս ջիգիտներին ու հրամայում է. «Իմ ավագ որդուն հենց հիմա գլխատեք, իսկ մարմինը գցեք գետը, թող ոչ ոք չիմանա, թե նա ուր է թաղված»։ 2 ջիգիտներ դուրս են վազում խանի որդուն գտնելու, իսկ կինը քթի տակ ժպտում է, որ կարողացավ վրեժ լուծել։ Ջիգիտները գտնում են տղային, ոլորում են ձեռքերը, ուզում են կապկպել, բայց նա չի դիմադրում և ասում է. «Խորթ մայրս իմ մահվան պատճառ դառավ։ Խաբեց հորս և ստիպեց, որ ինձ սպանեն։ Թող այդպես էլ լինի, բայց ես մեռնում եմ որպես ազնիվ մարդ։ Միայն մի խնդիր կունեմ հիմա. վերջին անգամ եղբորս տեսնեմ, մահվանից առաջ նրան հրաժեշտ տամ»։ Շաքիրեթը պատահածից անտեղյակ իր համար ուրախ խաղ է անում փողոցում։
Նկատելով, որ ջիգիտները բերում են իր ավագ եղբորը, նա անմիջապես մի վատ բան է զգում։ Մոտ է վազում և մեծ եղբայրը տխուր տրտում ասում է. «Արի իմ ետևից»։ Նրանք քաղաքից բավական հեռու են գնում, բայց ջիգիտների խիղճը չի տանում սպանել անմեղ պատանուն։ Նրանք վաղուց արդեն նկատել էին, որ խորթ մայրը նրա հետ շատ սիրով է վարվում։ Իսկ այսօր չգիտես ինչու ամուսնու մոտ նրա մասին չարությամբ ու թշնամանքով է խոսում։ «Ինչ անենք քեզ հետ», ասում են ջիգիտները խանի տղային։ «Կամքը ձերն է, ինչ ուզում եք, էն էլ արեք։ Եթե դուք ուզում եք խանի հրամանը կատարել, ապա սպանեք ինձ միանգամից, առանց տանջելու», պատասխանում է Շաքիրը արցունքն աչքերին։ Հենց այդ պահին նրանց ետևից հասնում է Շաքիրեթը։ «Ինչ է պատահել», հարցնում է նա մեծ եղբորը։ Շաքիրը պատասխանում է, որ ինքը անմեղ մահվան է դատապարտվել և լաց է լինում։ Փոքր եղբայրը նետվում է դեպի մեծը և գրկելով իրար նրանք լաց են լինում։ Ջիգիտները տեսնելով այս ամենը շատ են խղճում եղբայրներին։ Նրանք մտածում են, որ ժողովուրդը ճիշտ է ասում։ Անմայր որբին բոլորն էլ նեղություն են տալիս։ Այդ ժամանակ Շաքիրեթը ջիգիտներին ասում է. «Ավելի լավ է ինձ սպանեք։ Ես դեռ չեմ զգացել լավ է այս աշխարհում ապրելը, թե ոչ, և մեռնելը ինձ համար հեշտ է, բայց եթե մեզ չսպանեք, ես ու եղբայրս խոսք ենք տալիս հեռանալ այստեղից ու այլևս երբեք չգալ այստեղ»։ Ջիգիտները համաձայնում են։ Նրանք մի նապաստակ են սպանում, հանում են եղբայրների շապիկները, թաթախում են արյան մեջ։ Հրաժեշտի ժամանակ նրանցից մեկը որբերին ասում է. «Տարիներ առաջ մենք մի մեղք էինք գործել, և խանը որոշել էր մեզ մահապատժի ենթարկել։ Ձեր հանգուցյալ մայրը պաշտպանեց մեզ ու փրկեց մահից։ Մենք հիմա լավությանը լավությամբ ենք պատասխանում։ Խնայում ենք ձեր կյանքը։ Մենք խանին ցույց կտանք ձեր արնոտ շապիկները ու կասենք, որ մենք սպանեցինք քո ավագ որդուն և մարմինը գետը գցեցինք։ Քո փոքր որդին իմանալով այդ վիշտը, ինքն էլ վշտից իրեն սպանեց։ Գետափի թփերում թաքնվելով դեպի ցած գնացեք և տեսեք հա, ոչ մեկի աչքին չերևաք։ Մենք մի կտոր ոսկի ունենք, ահա վերցրեք, գուցե ձեզ պետք կգա։ Եղբայրները բարեհոգի ջիգիտներից վերցնում են ոսկին ու գետափով իջնում ցած։ Ջիգիտները վերադառնում են քաղաք, գալիս են խանի մոտ և նրան ցույց են տալիս արնոտ շապիկները։ Խանը սակայն չի հավատում, թե փոքր որդին կարող է իր վրա ձեռք բարձրացրած լինի և հրամայում է գետում փնտրել նրա մարմինը, որը իհարկե ոչ ոք չի գտնում։ Իսկ խանի կինը շատ է ուրախանում, որ Շաքիրեթից էլ պրծավ, որովհետև վախենում էր, թե կարող է եղբոր համար վրեժ լուծել։ Եղբայրները թփերի մեջ թաքնվելով աշխատում են ինչքան կարող են հեռու փախչել և զգուշանում են, որ հանկարծ մարդու չհանդիպեն։ Եվ այսպես նրանք հայրենի քաղաքից շատ հեռանում են։ Երբ սովածանում են, հատապտուղ են հավաքում և իրենց ազատ մարդ են զգում, մոռանալով, որ մահից հազիվ են ազատվել։ Հաջորդ օրը նրանք հասնում են մի ամայի տափաստանի ու քաղցը սկսում է սոսկալի տանջել։ Նրանք բույսերի արմատիկ են ուտում, հոգնածությունից հազիվ են ոտքի վրա մնում, բայց էլի շարունակում են գնալ ու գնալ։ Վերջապես հասնում են մաքուր անապական մի գետակի։ Ջուր են խմում ու որոշում են մի քիչ հանգստանալ։ Մեծ եղբայրը պառկում է հեռվում, իսկ փոքրը հենց գետափին։ Գետակից քիչ հեռու մի թունավոր օձ է ապրելիս լինում։ Ամեն օր օձը գետակից ջուր է խմում։ Այդ օրն էլ է մոտենում ջրին, որ խմի։ Տեսնելով քնած տղային, որ փակել է իր ճանապարհը, օձը շատ է բարկանում ու տղային խայթում է։
Երբ արթնանում է ավագ եղբայրը, արևը արդեն մայրամուտ է թեքված լինում։ Նա մտածում է, մինչև մութն ընկնելը մի որևէ այլ հասնել և սկսում է Շաքիրեթին արթնացնել։ Բայց ինչքան էլ հրում է եղբորը, սա տեղից չի շարժվում։ Շաքիրը բարձրացնում է Շաքիրեթի գլուխը և նկատում, որ նա արդեն մեռած է։ Շաքիրը դառը լաց է լինում և եղբոր գլխի տակ դնելով ջիգիտների տված ոսկին, մի գրություն է թողնում. «Սա իմ միակ եղբայրն է։ Նա մեռավ, բայց ես չեմ կարող թաղել նրան։ Ես սոված եմ և ուժից ընկած։ Եղբորս գլխի տակ ոսկու մի կտոր կա։ Ով որ եղբորս փաթաթի սպիտակ պատանու մեջ ու թաղի, թող նա էլ այդ ոսկու կտորը վերցնի իրեն»։ Շաքիրը մենակ շարունակում է ճանապարհը։ Մյուս օրը նա մի մեծ քաղաք է հասնում։ Քաղաքում իրարացում է լինում։ «Ինչ է պատահել», հարցնում է պատանին հենց առաջին հանդիպածին։ Դա ճերմակամորուս մի ծերունի է լինում։ Պատասխանելու փոխարեն հարցնում է. «Դու ով ես, օտարակա՞ն ես»։ «Հա», պատասխանում է պատանին, «ես հեռվից եմ եկել»։ Այդ ժամանակ ծերունին նրան մի տուն է տանում։ Առաջ ուտելիք է դնում ու ասում. «Մեր քաղաքի վրա մի վիշապ է հարձակվել։ Այսօր հենց արևը մայր մտնի, որոշել է հարձակվել ու բոլորիս վերջը տալ։ Ահա թե ժողովուրդը ինչու է հուզված։ Հայրիկ, տար ինձ ձեր խանի մոտ», ասում է Շաքիրը մի քիչ ուտելուց հետո։ «Ես կփորձեմ վիշապի հախից ինքս գալ»։ Ծերունին շատ է ուրախանում պատանու խոսքերի վրա և նրան տանում է խանի մոտ։ Խանի պալատի բակում շատ մարդիկ են հավաքված լինում, հեծյալներ ու հետիոտներ։ Բոլորն էլ բարձրաձայն գոռգոռում են, բայց վիշապից փրկվելու ոչ մի ճար չեն գտնում։ Ծերունին կանգնում է խանի առաջ ու ասում. «Խանն ապրածկենը, ահա այս ջահելը հեռու երկրներից է եկել։ Նա պատրաստ է վիշապի հետ կռվելու։ Եկեք օրհնենք նրա եկած ճանապարհը ու հաղթանակ ցանկանանք»։ Մարդիկ լուռ սպասում են խանի պատասխանին։ Բոլորն էլ հարգանքով նայում են պատանուն։ Խանը բարձրացնում է ձեռքը և շուտով լռություն է տիրում։ Այդ ժամանակ նա ասում է. «Բոլորդ էլ լսեք։ Ինքներդ էլ գիտեք, որ երբեք երեխա չեմ ունեցել։ Եթե այս պատանին կարողանա կանգնեցնել վիշապին ու ժողովրդին կործանումից փրկի, թող դառնա իմ որդին և ձեր տիրակալը»։ Ժողովուրդը բարձրաձայն իր համաձայնությունն է տալիս։ Շաքիրը առաջ է գալիս ու ասում. «Ես էլ ինձ համար հայր էի փնտրում։ Հիմա ես կամ պետք է հաղթեմ վիշապին, կամ էլ մեռնեմ։ Եթե հաղթանակով վերադառնամ, ապա կհարգեմ ծերունի հորս և արդար կղեկավարեմ ժողովրդին»։ Այս ասելով Շաքիրը գնում է սարերը, որտեղ ապրում էր վիշապը։ Ինքը վիշապն էլ սարի պես մեծ էր։ Երբ Շաքիրը մոտենում է վիշապին, սա բարձրացնում է գլուխը, երախը բաց անում, որ մի խոր անձավի չափ կլիներ, և պատրաստվում է կուլ տալ տղային։ Բայց Շաքիրը օձի լեզուն գիտեր, որը նրան սովորեցրել էր իր մոլդոն։ Ինչ որ կախարդական խոսքեր է ասում, և վիշապը իր երախը փակում է։ «Լսիր, պատանի, որ գիտես օձերի լեզուն, ասա, ինչ ես ուզում»։ «Ուզում եմ, որ այստեղից հեռանաս»։ «Լավ», պատասխանում է վիշապը, «կգնամ, եթե ամեն ամիս, երբ լուսինը նորում է, դու ինձ համար մի չաղլիկ ոչխար բերես ու նաև մի գեղեցիկ աղջիկ։ Եթե այդպես անես, 6 ամիս հետո ես կհեռանամ այս երկրից»։ Շաքիրը գալիս է քաղաք և բոլոր մարդկանց ուրախացնում։ Խանը նրան դարձնում է իր որդին և իշխանությունը տալիս նրան։ Հիմա դառնանք Շաքիրեթին։ Երբ Շաքիրը թողնում է մեռած եղբորը, այնտեղ, ուր մնացել էր Շաքիրեթի դիակը, մի ծերունի է գալիս։
իր կնոջ հետ։ Նրանք շատ ծեր էին, աղքատ, և գնում էին հարևան այլը իրենց բարեկամների մոտ, որպեսզի իրենց կյանքի վերջին օրերը անցկացնեն այնտեղ։ Նրանք մոտենում են առվակին, որ ջուր խմեն, բայց տեսնում են մեռած տղային, կարդում են գրածը և ախ ու վիշ են անում, որ տղային ոչ ոք հողին այդպես էլ չի հանձնել։ Ծերունին ձեռք է տալիս տղայի մարմնին, բայց մահվան սառնություն նա չի զգում։ Նա մի փոս է փորում, տղային մեջն է դնում, ծածկում է հողի բարակ շերտով ու աղոթքի խոսքեր մրմնջում։ Այս տղային օձն է կծել, ասում է ծերունին իր պառավին։ Գետակի մոտ նկատեցի օձի հետքը։ Օձի թույնը իմ աղոթքի շնորհիվ հիմա հողի մեջ կգնա, ու տղան նորից կկենդանանա։ Շուտով տղան սկսում է շարժվել։ Ծերունին ու իր կինը հողը ետ են տալիս և տղային փոսից հանում են։ Տղան խորը շունչ է քաշում, նայում է ծերուկներին ու հարցնում. «Դուք ովքեր եք»։ «Ինչիդ է պետք իմանալ, թե ովքեր ենք», պատասխանում է ծերունին։ «Մենք տարիքներս առած մարդիկ ենք, քեզ ոչ մի վատություն չենք ուզում։ Ավելի լավ է պատմիր, թե դու ով ես, ինչպես ես այստեղ ընկել»։ Շաքիրեթը պատմում է, թե ինչպես է այստեղ եկել իր եղբոր հետ, ինչպես է պառկել գետակի ափին հանգստանալու ու քնելը, իսկ թե հետո ինչ է եղել, ինքը չի հիշում։ Շաքիրեթը կարդում է Շաքիրի գրածը ու հասկանում, որ եղբայրը կարծել է, թե ինքը մեռած է ու թողել հեռացել է։ Նա վերցնում է ոսկու կտորը ու տալիս ծերունուն։ «Քո մեծ եղբայրը, ասում է ծերունին, այս ոսկին թողել է նրան, ով քեզ համար գերեզման կփորի, կփաթաթի պատանի մեջ ու կթաղի։ Ես քեզ համար պատան չեմ առել ու չեմ թաղել, դրա համար էլ ես ոսկին չեմ վերցնի»։ Շաքիրեթը համոզում է ծերուկներին վերցնել ոսկին, շնորհակալ է լինում իրեն փրկելու համար և գնում է փնտրելու իր ավագ եղբորը։ Շաքիրեթը շատ է գնում թե քիչ ու մեկ էլ հասնում է մի մեծ գետի։ Այդ գետի ափին խիտ թփուտներ կային։ Թփուտների միջից մի կրակ է տեսնում։ Շաքիրեթը գնում է կրակի կողմը ու մենավոր մի քոխտիկի է հանդիպում։ Քոխտիկում օջախ էր վառվում։ Տեսնում է քոխտիկում մի ծերուկ է նստած ու կողքին էլ կինը։ Նրանց միջև մի գեղեցիկ աղջիկ է տեսնում։ Ծերունիները գրկել են աղջկան ու լաց են լինում։ «Ինչու եք գալիս», հարցնում է Շաքիրեթը։ Ծերունին դառնում է նրա կողմը ու աչքերը սրբում։ Որդի, պատասխանում է նա, թե որ ես լաց չլինեմ, էլ ով լաց լինի։ Մեր միակ աղջկան առավոտյան վիշապին են տալու։ Այդպես է խանի հրամանը, թե որ մեր աղջկան կորցնենք, ապրել է այս աշխարհում արդեն ավելորդ է։ Տես, թե անարդարությունը ուր է հասել։ Մեր բայը 3 աղջիկ ունի, 3-ն էլ հասուն ու գեղեցիկ։ Բայց արի ու տես, որ խանի ջիգիտները նրանցից ոչ մեկին չնկատեցին։ Իսկ ինձ հրամայեցին իմ միակ աղջկան վաղը արևը ծագելուն պես տանել ու վիշապի բերանը տալ։ Լաց մի եղեք, պատասխանում է Շաքիրեթը։ Թողեք մի լավ հանգստանամ, իսկ ինքներդ 2 սուր պատրաստեք, մեկ էլ սև ձիու պոչից աղջկա հյուսքեր։ Վաղն առավոտյան ես աղջկա շորեր կհագնեմ և կգնամ վիշապի մոտ։ Թե մեռնեմ, ինձ բարի հիշեցեք, իսկ թե կենդանի մնամ, ես հաղթանակով կվերադառնամ ձեզ մոտ։ Ծերունին ու իր կինը շատ են ուրախանում, աշխարհով մեկ են լինում, տղային պառկեցնում են քնելու, իսկ իրենք պատրաստում են այն բոլորը, ինչ որ խնդրել էր տղան։ Երբ արևը դուրս է գալիս, հայտնվում են խանի ջիգիտները և ծերունուց պահանջում, որ իր աղջկան վիշապի մոտ տանի։ Շաքիրեթը շորերը փոխում է, հյուսերը ամրացնում գլխին, դեմքին կարմիր է քսում և մի գեղեցիկ աղջիկ դառնում։
Նա դուրս է գալիս առաջինը, նրան հետևում է ծերունին, սրերը պարկի մեջ դրած։ Սարի ստորոտում, որտեղ վիշապն էր պառկած, Շաքիրեթը ծերուկի մոտից վերցնում է սրերը և երկու ձեռքում բռնած գնում վիշապի վրա։ Վիշապը շատ քաղցած էր, երախը բաց է անում, որ կուլ տա, ու այստեղ Շաքիրեթը հարվածում է թրով ու գլուխը երկու կես անում, իսկ ինքն էլ գիտակցությունը կորցրած ընկնում գետնին։ Խանի ջիգիտները գալիս են տեսնելու, թե վիշապը ինչպես է գեղեցկուհուն կուլ տալի, բայց նրանք սարսափած կանգ են առնում, երբ տեսնում են, որ վիշապը գլուխը երկու կես եղած տապալված է գետնին։ Նրանք մոտենում են ու տեսնում, որ վիշապը արդեն մեռած է, իսկ կողքին էլ թրերը ձեռքերում սեղմած մի գեղեցկուհի է ընկած։ Ջիգիտները աղջկան թաղում են ավազանի մեջ, կտրում են վիշապի գլուխը, հետները վերցնում հայտնելու խանին, որ իրենք են սպանել վիշապին։ Այդպիսի քաջության համար պահանջեք ինչ որ ուզում եք, ասում է խանը։ Մեզ դատավոր դարձրու, մենք արդար դատավորներ կլինենք, և ժողովուրդը մեզ արդարադատ կասի։ Խանը համաձայնում է, նրանց դարձնում է դատավոր և ողջ ժողովրդին հայտարարում, թե նրանք արդարադատ են կոչվում։ Այսպես ժամանակ է անցնում։ Ծերունին իր կինը ու աղջիկը գնում են այնտեղ, ուր զոհվել էր քաջ տղան, որպեսզի հոգեհաց տան։ Ծերունիները խարույկ են վառում ու պատրաստում միսը, իսկ աղջիկը վերցնում է պարկը և գնում մի քիչ աթար ճարելու։ Երբ կիրճով դեպի լեռներն են գնում, ավազների մեջ մարդու մազեր է նկատում։ Աղջիկը վախենում է և օգնության կանչում հորն ու մորը։ Ծերունին ու կինը վազում գալիս են, մի կողմ են տալիս ավազը և տեսնում, որ փոսում հենց այն տղան է պառկած, որն իրենց աղջկա փոխարեն վիշապի դեմ գնաց։ Շաքիրեթը դեռ շնչում էր։ Նրանք ուրախանում ու աշխարհով մեկ են լինում։ Տղային տանում են գետի մոտ, լվանում, հետո ջուր տալիս։ Վերջապես Շաքիրեթը խորը շունչ է քաշում և ուշքի գալիս։ Եվ երբ մի քիչ հանգստանում է, ծերունին օգնում է նրան քոխտիկ հասնել, և նրանք բոլորը ապրում են միասին երջանիկ։ Ծերունին բամբակ է հավաքում, կինը մանում է, իսկ աղջիկը կտոր է գործում։ Շաքիրեթն էլ տանում է շուկա ու վաճառում, ազատ ժամանակ էլ օգնում է աղջկան։ Երբ նա հոգնում է, Շաքիրեթը ինքն է դազգահի մոտ նստում։ Այսպես նրանք կարողանում են օրը 4 կտոր գործել։ Օրերից մի օր արդարադատները շուկայում հանդիպում են Շաքիրեթին ու ճանաչում այն գեղեցկուհուն, որը սպանել էր վիշապին։ Նրանք մտածում են. եթե աղջկա շոր հագածը էս տղան է, որ սպանել է վիշապին, ու մնացել է կենդանի, ապա նա մեզ անպայման կմատնի։ Հարկավոր է սրան մեջտեղից հանել ու մի ճար գտնել սրանից ազատվելու։ Երբ Շաքիրեթը վերադառնում է շուկայից, արդարադատները հետևում են նրան ու տեսնում, թե ինչպես է ծերունու քոխտիկը մտնում։ Նրանք մտածում են, թե հիմա ամեն ինչ պարզ է, ինչպես երևում է ծերունու աղջկա փոխարեն ինքն է վիշապի մոտ գնացել։ Ու նրանք որոշում են ծերունու մոտ գնալ և պահանջել, որ մինչև հաջորդ առավոտ 8 կտոր գործվածք պատրաստի։ Ծերունին ու իր կինը չեն համարձակվում բերան բացել, իսկ տղան գուցե կոպիտ մի բան կասի։ Այդ ժամանակ նրանք կհայտարարեն, որ տղան հարգանքով չի վերաբերվել խանի արդարադատների նկատմամբ, և խանից հրաման կվերցնեն այդ հանդուգնին մահապատժի ենթարկելու։ Մոտենալով քոխտիկին, նրանք դուրս են կանչում ծերունուն ու հրամայում. Առավոտ շուտ պետք է 8 կտոր գործվածք պատրաստ լինի, թե չէ ծեր հիմար, մենք քեզ պատիժ կտանք։ Շաքիրեթը այդ ժամանակ քոխտիկում է լինում։ Նա լուռ լսում է այդ։
բայց հենց տեսնում է, որ ծերունուն նեղացնում են, դուրս է գալիս ու ասում. «Ինչ եք հիմար դուրս տալիս։ Միթե մի գիշերվա մեջ կարելի է 8 կտոր գործվածք պատրաստել։ Մենք հո կախարդներ չենք, առանց էդ էլ գիշեր ցերեկ հանգիստ չունենք, թե որ պետք է ինքներդ էլ գործեք»։ Մեզ հիմար անվանեցիր, բարկանում են արդարադատները, դրա համար դու թանկ կվճարես։ Ձիերի գլուխները շուռ են տալիս և ուղիղ խանի մոտ։ Նրանք բողոքում են, որ ծերունու հոգևորթին կոպտեց իրենց։ Ջահել Շաքիր խանը իր սրտին շատ մոտ է ընդունում ջիգիտների վիրավորանքը և թույլ է տալիս տղային պատժել։ Արդարադատները նորից ետ են սլանում դեպի ծերունու քողտիկը։ Բռնում են Շաքիրեթին, ձեռքերը կապկպում, վզին մի պարան են գցում և մտրակներով տանում։ Նրանք Շաքիրեթին հասցնում են մի մեծ գետի ափ և ուզում են այնտեղ նրա կյանքին վերջ տալ։ Հենց այդ ժամանակ գետափին իրենց քարավանների հետ բազմաթիվ մարդիկ են հավաքված լինում։ Նրանք վախենում են անցնել Հորդաս գետը, իսկ ծանծաղ տեղը գտնել չեն կարողանում։ Որպեսզի գետը հանդարտվի ու իջնի, պետք է մի մարդ զոհեին։ Երբ ջգիտները բերում են Շաքիրեթին, նրանք հարցնում են. «Այդ տղային ինչ եք ուզում անել»։ «Խանի հրամայով մենք սրան սպանելու ենք»։ «Ծախեք մեզ, մենք ինքներս կսպանենք, ոտքերն ու ձեռքերը ամուր կկապենք, վզից մի մեծ քար կաղկանենք ու կգցենք ջուրը։ Էն ժամանակ գետը մեզ կգթա ու մենք ծանծաղ տեղ կգտնենք»։ Ջիգիտները համաձայնում են այս օգտավետ առաջարկին, վերցնում են 100 ոսկին ու Շաքիրեթին տալիս նրանց։ Շաքիրեթը հանկարծ հիշում է, որ ինքը կարող է ջրի հետ խոսել և դառնալով քարավանի մարդկանց ասում է. «Եթե ես ձեզ բարեհաջող մյուս ափը անցկացնեմ, ինձ կենդանի կթողնեք»։ «Դե եթե կարողանաս մի այդպիսի բան անել, մենք ինչու պետք է քեզ սպանենք», պատասխանում են նրանք։ Շաքիրեթը մյուսների համար անհասկանալի ինչ-որ խոսքեր է մրմնջում։ Աջ ձեռքի ճկույթը մատը մտցնում է ջուրը և 3 անգամ փչում վրան։ Գետը այդ ժամանակ անմիջապես իջնում է և ծանծաղ տեղը բացվում է։ Քարավանը անցնում է մյուս ափը։ «Երբ ետ դառնանք, օգնիր մեզ նորից այս ափը գալու», խնդրում են նրանք։ Եվ մտածելով, որ Շաքիրեթը կարող է փախչել, քարավանի մարդիկ նրան իրենց հետ են վերցնում։ Շաքիրեթը նրանց հավատարիմ ծառայում է։ Քարավանապետը շատ է սիրում խելոք տղային ու նրան մի ուխտ է նվիրում ու մի հակ լիքը բեռով։ Մի անգամ, երբ Շաքիրեթը կանգնած է լինում շուկայի հրապարակում, գալիս է մի ծերունի, փոքրիկ ձեռնասայլակով, որի վրա մի մեծ սնդուկ է լինում։ «Ով որ այս սնդուկը առնի, ասում է նա, շատ բախտավոր կլինի»։ Շաքիրեթը ծերուկին է տալիս իր ուխտը և փոխարենը սնդուկը վերցնում։ Սնդուկը տանում է տուն և երբ բացում է, սնդուկից մի այնպիսի գեղեցիկ աղջիկ է դուրս գալիս, որ նրան կարելի էր համեմատել միայն լուսնի կամ էլ արևի հետ։ «Այս սնդուկի մեջ ո՞նց շունչդ չի կտրվել», հարցնում է Շաքիրեթը զարմացած։ «Եվ հետո դու ո՞վ ես»։ «Իմ հայրը մի ժլատ մարդ էր։ Նա ինձ համար շատ մեծ կալիմ ստացավ և ցանկանում էր ամուսնացնել մի ծերունու հետ, որն արդեն 3 կին ուներ։ Մութ գիշերով ես փախա նրանից։ Վերջապես հասա այս քաղաքը ու մի տուն մտա։ Տանտերը սկսեց հարց ու փորձ անել։ Ես էլ նրան ամեն ինչ պատմեցի։ Նա ինձ դրեց սնդուկը, կափարիչի վրա մի փոքրիկ անցք բացեց ու ինձ ասաց, որ քեզ շուկա կտանեմ հենց այս փակ սնդուկով։ Գուցե մի այնպիսի մարդ կառնի, որը կբախտավորեցնի քեզ։ Եվ ահա հենց դու էլ առար։
Շաքիրեթը տխրում է։ Հիմա ինչ պիտի անեմ, ասում է նա։ Ինքս իմ տերը չեմ։ Եթե ուզում ես ճիշտ իմանալ, ես ուխտապանների ստրուկն եմ, նրանց, որոնք ինձ մահվանից փրկեցին։ Ես չեմ կարող քո ամուսինը լինել, նույնիսկ չեմ կարող քեզ թաքցնել։ Վաղն առավոտ շուտ քարավանը տուն է դառնալու։ Ես էլ նրանց հետ պիտի ետ գնամ։ Նրանք, պատասխանում է աղջիկը, ինձ անպայման ձեռքիցդ կխլեն, որպեսզի այդպիսի բան չլինի, ես սնդուկից դուրս չեմ գա։ Հիմա ինձ մի լավ կերցրու, սնդուկի մեջ այնքան ուտելիք դիր, որ ամբողջ ճանապարհին բավականացնի։ Երբ ճանապարհին գիշերելու կլինեն, ինձ զգույշ սնդուկից դուրս հանիր, որ մի քիչ մանգամ։ Իսկ հիմա մի քիչ էլ քո մասին պատմիր։ Ով ես, որտեղից ես, որպեսզի կարողանամ քեզ գտնել, եթե հանկարծ մի բան պատահի։ Երբ քաղաք հասնենք, կմտածենք, թե հետո ինչ ենք անելու։ Շաքիրեթը անում է այնպես, ինչպես աղջիկն է ասում։ Հաջորդ օրը լույսը դեռ չբացված, քարավանը բռնում է վերադարձի ճանապարհը։ Ոչ ոք չի իմանում, որ սնդուկի մեջ աղջիկ է պահված։ Երբ քարավանը կանգ է առնում գիշերելու, աղջիկը զգույշ դուրս է գալիս սնդուկից ու զբոսնում։ Երրորդ օրը հասնում են մի հորդ ու մեծ գետի։ Շաքիրեթը մի քանի անհասկանալի բառեր է շշնջում։ Աջ ձեռքի ճկույթը մատը մտցնում է ջուրը, հետո 3 անգամ փչում է։ Գետի ջուրը անմիջապես իջնում ու բացվում է ծանծաղուտը, և քարավանը բարեհաջող անցնում է մյուս ափը։ Երբ մյուս ափին են հասնում ուխտապանները, իրար ականջի ինչ-որ բան են քչփչում։ Հետո շրջապատում են տղային ու ասում. Ցույց տուր, թե սնդուկիդ մեջ ինչ կա։ Շաքիրեթը երկար ժամանակ չի համարձակվում, բայց ուխտապանները պնդում են իրենցը ու ստիպում սնդուկը բացել։ Նրանք տեսնում են գեղեցիկ աղջկան, սնդուկից հանում են ու փոխարենը տղային են դնում մեջը, կափարիչը ամուր փակում, պարաններով կապում ու գցում ջուրը։ Այս տղան կախարդ էր, ասում է քարավանապետը, և կարող էր մեզ մի վնաս տալ։ Նա նույնիսկ իրեն ենթարկեց կատաղի գետին, մեզ հետ էլ կարող էր մի րոպեում հաշիվ տեսնել։ Եթե մեզանից մեկն ու մեկը ցանկանա ամուսնանալ այս աղջկա հետ, ապա մյուսները կնեղանան։ Ավելի լավ է նրան խանին նվիրենք, իսկ փողը, որ կստանանք նրա դիմաց, մեր մեջ հավասար կբաժանենք։ Ուխտապանները գալիս են Շաքիրի մոտ։ Գեղեցկուհու համար խանը փող չի խնայում։ Ուխտապանները շատ գոհ հեռանում են պալատից։ Խանը սկսում է աղջկան հարց ու փորձ անել, իմանալու համար, թե ինչպես է ընկել վաճառականների ձեռքը։ Աղջիկը պատմում է իր մասին, այն տղայի մասին, որը իրեն տանում էր սնդուկի մեջ դրած, և նաև այն մասին, թե ուխտապանները նրա գլխին ինչ օին խաղացին։ Ով է այդ տղան, որին գետը գցեցին, հարցնում է խանը։ Այդ ժամանակ աղջիկը խանին պատմում է այն բոլորը, ինչ գիտեր Շաքիրեթի մասին։ Ջահել խանը լսում է այդ բոլորը, տեղից վեր է թռչում, կանչում իր ջիգիտներին ու հրամայում. Հենց հիմա ձի նստեք ու դեպի գետը սլացեք։ Գետը մի սնդուկ են գցել։ Մինչև չգտնեք, գետ չգաք։ Սնդուկում իմ եղբայրն է։ Ես կարծում էի, որ նա վաղուց մեռել է, բայց ուխտապանները նրան սնդուկն են դրել ու գցել գետը։ Ես նոր իմացա այդ բանը։ Ով որ նրան գտնի ու ողջ առողջ ինձ մոտ բերի, մեծ նվերներ կստանա։ Ջիգիտները սլանում են կատարելու խանի հրամանը։ Շաքիրը որոշում է հարսանիքը հետաձգել, մինչև ջիգիտները վերադառնան։ Նա իր մոտ է կանչում ծերունուն ու իր պառավին, կանչում է նաև արդարադատներին։ Արդարադատները խոստովանում են իրենց մեղքը,
և խանը նրանց մահապատժի է ենթարկում։ Գտնում ու խանի մոտ են բերում ուխտապաններին։ Խանը ստիպում է ստացած փողը ետ տալ ու նրանց էլ նետում է զնդանը։ Դու միասի հենց այդ ժամանակ էլ հարևան խանությունում գետով իր նավակին նստած մի ծեր ձկնորս էր լողում։ Նա ամբողջ օրը ոչինչ չէր բռնել և դրանից տխուր էր։ Երեկոյան կողմ նա նկատում է, որ մի սնդուկ է լողում։ Ծերուկ ձկնորսը բռնում է այդ սնդուկը, կապում իր նավակից ու քարշ տալիս դեպի ափ։ Պարզվում է, որ սնդուկը շատ ծանր է։ Ծերունին օգնության է կանչում իր որդուն։ Սնդուկում երևի շատ թանկագին բան է պահված, ասում է ձկնորսը։ Արի մեր խանի մոտ տանենք։ Թող առաջինը նա բացանի ու տեսնի, թե սնդուկի մեջ ինչ կա։ Եվ նրանք սնդուկը տանում են խանի մոտ։ Տեր իմ, ես ու իմ որդին այս սնդուկը քեզ նվեր ենք բերել։ Սնդուկը գետում ենք գտել, բայց դեռ բաց չենք արել ու չգիտենք, թե մեջը ինչ կա չկա։ Դու ինքդ նայիր։ Խանը սնդուկը բացել է տալիս և ինչ տեսնի։ Մեջը գիտակցությունը կորցրած մի սիրուն տղա կա։ Նա անմիջապես կանչում է բժիշկներին, որոնք տղային ուշքի են բերում։ Խանը սկսում է հարցուփորձ անել, թե ով է, որտեղից է։ Տղան առանց թաքցնելու ամեն ինչ պատմում է։ Իսկ պատմությունը շատ երկար էր։ Ինչքան նա պատմում է, այնքան խանի դեմքը պայծառանում է։ Նա առատ վարձատրում է ծերուկ ձկնորսին, կանչում է իր հարազատներին ու ասում. Դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք երեխաներ չեմ ունեցել, ու այդ պատճառով էլ իմ կյանքը տխուր է անցել։ Ես հիմա ծեր եմ ու այս տղային ուզում եմ որդեգրել։ Վաղը շուկայի օր է։ Ժողովրդին հայտնեք, որ իրենց խանը հիմա որդի ունի։ Նրան իմ ժառանգն եմ համարում ու խանությունս նրան եմ տալիս։ Մյուս օրը շուկայի հրապարակում շատ ժողովուրդ է հավաքվում։ Մունետիկները հայտնում են, որ խանը հիմա ժառանգ ունի ու իր խանությունը թողնում են նրան։ Այդ ժամանակ շուկայում էին նաև Շաքիրը, խանի ջիգիտները, որոնք դուրս էին եկել Շաքիրեթին փնտրելու։ Նրանք էլ են լսում այդ լուրը։ Սկսում են հարցուփորձ անել, թե ով է այդ տղան, որին խանը որդեգրել է, և իմանում են, որ մի ծերունի ձկնորս նրան գտել է հենց սնդուկի միջից։ Ջիգիտները գնում են տղայի մոտ, որը արդեն խան էր դարձել։ Մտնում են մոտն ու հայտնում, որ նրան փնտրում է իր մեծ եղբայրը, խան Շաքիրը։ Ջահել խան Շաքիրեթը երկար ժամանակ չի հավատում ջիգիտների պատմածներին և գնում է իր հոգեհոր մոտ, որ նրանից մի խորհուրդ իմանա։ Հայրն իր մոտ է կանչում ջիգիտներին ու ասում. Իմ որդի Շաքիրեթը միայն այսօր է խան դարձել։ Ես դեռ չեմ հասցրել նրա պատվին կերուխում կազմակերպել։ Թող նրա եղբայրը 3 ամիս սպասի։ Հետո Շաքիրեթը կգնա այն 3 բլուրները, որոնք մեր խանության սահմանի վրա են։ Նրա հետ 30 ջիգիտներ կգնան։ Թող նրա եղբայրն էլ 30 ջիգիտների հետ այնտեղ գնա։ Եթե նրանք ճանաչեն իրար, թող գնան իրենց հարազատ քաղաքը, գտնեն ծեր հորն ու փոքրիկ քրոջը։ Չարքինը, որ բոլոր այս թշվառությունների պատճառն է, կարող է մի օին բերել ծեր ամուսնու ու որ աղջկա գլխին։ Ջիգիտները լսում են խանին ու խոստանում բոլորը հաղորդել Շաքիրին։ 3 ամիս անց Շաքիրեթը 30 ջիգիտների ուղեկցությամբ գնում է 3 բլուրները։ Շաքիրը պայմանավորված տեղը ավելի շուտ է եկած լինում և անհամբեր սպասելիս է լինում իր եղբորը։ Նրանք անմիջապես ճանաչում են իրար, ամուր գրկախառնվում են և ուրախությունից լաց լինում։ Հաջորդ օրը նրանք բռնում են իրենց տան ճանապարհը, բայց դեռ Օշ քաղաքին չհասած, հանդիպում են իրենց քրոջը։ Նա պարկի մեջ ադհար էր հավաքելիս լինում և բարձրաձայն ողբում էր իր եղբայրների կորուստը։
նիհար ու կեղտոտ, քրջեր հագած այդ աղջիկը չի ճանաչում իր եղբայրներին, նույնիսկ նրանց կողմը չի նայում, բայց եղբայրները նրան ճանաչում են իր տխուր երգից։ Աղջկա ձայնը փափուկ էր ու տառապած։ Եղբայրները երկար ժամանակ ականջ են դնում նրա երգին, լալիս են, բայց ի վերջո չդիմանալով ձիերից ցած են թռչում ու գրկում նրան։ Հետո եղբայրները հարցնում են, թե ուր է իրենց հայրը։ Քույրը պատմում է, որ չար խորթ մայրը հորը և իրեն դուրս է արել, և հիմա իրենք ապրելու տեղ չունեն։ Այս որ իմանում են, եղբայրները ձի են նստում, քրոջն էլ մի ձի են տալիս ու գնում քաղաք։ Նրանց հետևում են 60 ջիգիտներ։ Նրանք հանդիպում են մի աղքատ ծերունու, որը շրջում էր փողոցներում ձեռնափայտը ձեռքին ու գլուխը կախ։ Եղբայրները ուրախանում են, երբ գտնում են իրենց ծեր հորը։ Հետո գնում են չար խորթ մոր մոտ։ Նրա դատը անում է ավագ եղբայրը, որը նրա առաջին զոհն էր։ Նրան կապում է մի մատակ ձիուց ու բաց թողնում։ Եղբայրների հայրը նորից իր հողում խան է հռչակվում։ Նրա որդիները, Շաքիրն ու Շաքիրեթը, շարունակում են ապրել իրենց խանություններում, ամուսնանում են ու հաճախ իրար հյուր գնում։